օգտվելով առիթից նախորդ հարցադրման հետ կապված ուղղակի մի ճշգրտում կամ այսպես դիտարկում ներկայացնեմ։ Տեսեք, պարոն Քոչարյան, երբ որ մենք ասում ենք, պարոն Սարգսյանն էլ, որ ասում է 10,000 հետախուզվողից վերադարձել է 1300-ը, 1300, 1400-ը մոտ, մենք այստեղ չենք նշում, իրականում 10,000-ից են եկել, բայց 10,000-ից ես գիտեի մոտ 5,000, բայց պարոն Սարգսյանն ասեց 4,000։ Դա մինչև 27 տարին լրացածներն են, այսինքն մենք պետք է ընկալենք, որ 6,000-ից կամ 5,000-ից են եկել 1300-ը։ Այսինքն, եթե մենք հաշվելու ենք, թե քանի տոկոսն է վերադարձել, համաներման արդյունավետության գնահատականը պետք է տալ այս տրամաբանությամբ, որովհետև 27 տարի լրացած, մինչև 27 տարի լրացած անձանց գալու պարագայում այս պահին էլ գործող օրենսդրությունը առանց համաներման խնդիր չի ստեղծում, այսինքն վերադառնալու պահին քրեական գործը կարճվում է և ինքը զորակոչի ենթակա է։ Ես գիտեի մոտ 5000, պարոն Սարգսյանը ասեց 4000։ Ամեն դեպքում դուք, եթե պարոն Սարգսյանի թվերը թարմ են, ընկալում ենք, որ մենք ունենք 6000-անոց ռեսուրս և 6000-ից է 1300-ը եկել, այսինքն մոտ 30%, որը ըստ ինձ վատ ցուցանիշ չէ։